Արիանա Գրանդեի պատմությունը թերևս ամենասարսափելիներից է Հոլիվուդում։ 2013 թվականին Complex ամսագրին տված հարցազրույցում նա պատմել է Կանզաս Սիթիի գերեզմանատուն այցելության մասին, որը հայտնի է որպես դժոխքի յոթ դարպասներից մեկը։ Արիանան պատմում է, որ գերեզմանատանը նա զգացել է աննկարագրելի ճնշող և բացասական էներգիա։ Այդ պահին նրանք մեքենայի մեջ զգացել են ծծմբի հոտ, ինչը համարվում է դևերի ներկայության նշան, և տեսել են մի թռչող մարմին։ Նա լուսանկարել է այդ վայրը, և նկարի մեջ հստակ երևացել են երեք դիվային դեմքեր։ Նա ասում էր, որ նկարի մեջ երևացող դեմքերն այնքան հստակ և սարսափելի էին, որ նա չէր ցանկանում այդ էներգիան պահել իր հեռախոսի մեջ։ Նրա պնդմամբ՝ լուսանկարը պահելու ընթացքում իր հետ սկսել են պատահել անբացատրելի պարանորմալ երևույթներ, և նա կարծում էր, որ նկարը անիծված է։